Ման Սաղաթելյան պատերազմի տարելիցն է 44 օրյա պատերազմից հետո ինչ դասեր քաղեցինք մենք եւ առհասարակ մեր հաղթանակած կերպարը վերագտնելու հնարավորություն ունի ազգը այսինքն նորից հաղթանակներ ձեռք բերելու հնարավորություն կտրվի մեզ իհարկե իհարկե եւ մենք երբեք երբենք պարտության հետ այս ցնկի եկած վիճակից պետք է դուրս գանք Այսօրվա մեր հիշատակի երթը նաև ունի իր մեջ այդ խորհուրդը, որ այո, մենք ոտք ենք կանգնելու, մեր տեր ենք մեր երկրին, մեր հայրենիքին, ու մեր Սուրբ Տղերքի նահատակների թափած արյունը հանուն հայրենիքի իզուր չի անցնելու և իրենց գործը շարունակող լինելու։ Մենք ոտք ենք կանգնելու, համախմբվելու ենք ու երկիրը այս վիճակից դուրս բերենք։ Նաև ինչպես իմացանք Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ևս մասնակցելու է երթին եւ նաև երկրորդ հարցն էլ եթե միավորեմ այս ընթացքում իշխանությունները մեկ տարվա ընթացքում կարողացան անել այն ինչ իրենք փորձել են նախատեսել այսպես բարեփոխման իրենց ծրագիրը ինչպես որ Նիկոլ Փաշինյանն էր խոստած է կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրումից հետո Այո, Ռոբերտ Քոչարյանը մասնակցելու է երթին, քիչ հետո կմիանամ ես։ Իսկ ինչ վերաբերում է, ինչ արեց իշխանությունը անցնող մեկ տարվա ընթացքում, երկրում ստեղծված ճգնաժամը շարունակում է մնալ չհաղթարված, որովհետև ճգնաժամի ստեղծողները եւ երկիրը աղետի բերած իշխանությունը շարունակում է մնալ իշխանության։ Այսօր մեր երկիրը վտանգի տակ է։ Հայաստանին սպառնացող վտանգները օրեցօր խորանում են, իսկ օրվա իշխանությունը այդ վտանգները ի վիճակի չէ չեզոքացնել։ Մեր օրակարգը շարունակում է մնալ նույնը։ Պետք է կանխենք Հայաստանի թուրքացումը, պետք է երկիրը դուրս գա այս իրավիճակից։ Մենք պարտավոր ենք հաղթահարել այս ճգնաժամը։ Իսկ այդ ճանապարհին կամ մեկ գլխավոր խոչընդոտ դա այսօրվա իշխանություններն են, որոնց հեռացումը իրոք անհրաժեշտություն է։ Բայց քանի որ այսօր հիշատակի երթը, մենք այլ նպատակով ենք հավաքվել, թույլ տվեք այլ քաղաքական հարցերի չպատասխանենք, հավաքվել ենք, համախմբվել ենք, հարգենք մեր զոհերի հիշատակը, ցույց տանք, որ մենք կանգնած ենք, մեր երկրին տեր ենք, իսկ մնացած հարցերում առաջկայում կանդրադառնանք ու մանրամասն կխոսենք։ Շնորհակալ եմ։ Նախապես ասել եք, ազգային ժողովում հայտարարել եք, որ նոյեմբերի վաղվանից սկսելու են այսպես ակտիվ գործընթացները մինչև նոյեմբերին, հա, ակցիաների։ Կխնդրեմ մի փոքր չակերտներ բացեք, կոնկրետ վաղը ինչ է սպասվում։ Այսօր այդ օրը չի, այսօր տեսել եք մեր խմբ ակցիան ղեկավար Սերյան Օհանյանը հանդես եկել ուղերձով, կա հագեցած միջոցառումների ծրագրերի շարք, այդ մասին առիթ կունենանք խոսելու, այսօր այլ նպատակով ենք, եկեք օրվա խորհուրդը պահենք, հարգենք, պարզապես միտինգի չվերացնենք այսօրվա բանը։ Ամեն ինչի մասին լրացուցիչ կխոսենք։ Շնորհակալ։